հաստին պահպանել եւ նշեք որքան է Հայաստանի հանրապետությունը այսօր անկախ պետությունը։ Տեսեք, երիվես այս աստիճանի ծանր հոբելյան մենք երբեք չենք ունեցել, երբ որ ստիպված ենք լինում փաստել, որ 30 տարի անցնելուց հետո անկախության այս հերոսական մեր անցյալը մի զգալի մասով կորուստ է կրել։ Մենք այսօր դժբախտաբար առելի շատ խոսում ենք կորուստների մասին, քան թե ձեռքբերումների մասին։ Իսկապես, եթե կարճ բնորոշենք, ունենք զգալի կորուստներ, բայց հույսը կորցրած չի հայ ժողովուրդը։ Մենք բազմիցս հապատուցել ենք, որ ամենածանր պահերին իսկապես կարողանում ենք մոբիլիզացվել, հասկանալ, որ այլևս դանակը հասել է ոսկորին եւ անհրաժեշտ է միաբանություն, անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք մեր ուժի ճիշտ աղբյուրները տեսնելով համախմբվել, եւ ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը պարտավոր է դա եւս մեկ անգամ ապացուցել։ Մենք պարտավոր ենք ապացուցել, որ կենսունակ ազգ ենք, մենք պարտավոր ենք ապացուցել, որ մենք տերն ենք մեր նախնիների ձեռքբերումների եւ այն հաղթանակը, որ այս երաբլուրի հերոսները իսկապես մեզ նվիրեցին, մենք այդ հաղթանակից բավական կորցրել ենք, բայց ոչ ամբողջությամբ։ Մենք պարտավոր ենք նորից վերագտնել մեզ եւ նորից հաղթանակներ պարգեւել մեր ժողովրդին։ Ինչպես Հայաստանյան, դա ինչպես է պատկերացնում այս պայմաններում, օրինակ այս իշխանությունների հետ հնարավոր է միասնությունը ինչ որ գաղափարի շուրջ, երբ այսքան տարբեր են կարծիքները, մտածումները այն։ Այո, այո, իսկապես շատ տարբեր են կարծիքները, բայց դա նշանակում է, որ մենք պետք է այդ կամկամի մեջ ընտրենք այն տեսլականը, որը մեզ որպես ազգ պահապանող է, որպես ազգ մեզ ապագա խոստացող է։ Այո, այսօր իսկապես կա շատ հստակ տարբերություն երկու առումով։ Իշխանությունները, այսպես իրենց ոգևորության մեջ անընդհատ փորձում են ներկայացնել, թե իբրև թե Հայաստանում այլևս ճգնաժամ չկա, այս ընտրությունները հաղթահարել են այս ճգնաժամը, որևէ խնդիր չկա։ Իրականում բոլորովին այլ վիճակ մենք ունենք, որտեղ ճգնաժամը ոչ թե ընտրությունների արդյունքներն են, որ պետք է ցույց տան, այլ ճգնաժամ այն պատճառներն են, որոնք առաջացել են այս պատերազմի պարտությունից։ Քանի չի գնահատվել այդ պատերազմի պարտության իրական պատճառները, խոսել ճգնաժամի հաղթահարման մասին անիմաստ է։ Քանի չի գնահատվել այս պարտությունից բխած ծանր հետևանքները, որ այսօր մեր առջև կանգնած են, մենք հիմա տեսնում ենք նորանոր պարտվողական գործընթացներ են մեզ պարտադրում։ Մեր հարևանները, ախորժակը իրանց միշտ էլ մեծ է եղել, իրենք չեն բավարարվել եղածով, նրանք անթադ փորձելու են ավելին ու ավելին ստանալ։ Այսինքն, սրանք քանի հաղթահարված չեն խոսել ճգնաժամի հաղթահարման մասին, ուղղակի մարդկանց թմրեցնելու հերթական փորձն է։ Իսկ ամենակարևոր հարցը, հիմա մենք ինչպիսի Հայաստան ենք ուզում։ Մենք իսկապես չենք հասկանում, որ մի ճանապարհը, որ առաջարկում են այսօրվա իշխանությունները, ըստ էության նշանակում է Հայաստանի թուրքացում։ Մենք պետք է բոլորով հասկանանք, որ թուրքանալու է երկիրը, թուրքանալ ես քիրվայություն անելու, այսպես ասած, ցանկություններով, դա նոքիարություն է նշանակում։ Այսինքն, մենք պետք է այդտեղ նվաստացած ապրենք։ Հիմա հայ ժողովուրդը պետք է սթափվի, հասկանա, որ ինքը չպետք է տարածքներում նվաստացած ապրի, սա իր ապերի ժառանգած տարածքներն են, սա մեր հայկական հողերն են, սա մեր ինքնության իսկապես գոյության խնդիրն է, եւ հենց սա ես կարծում եմ կարտնասնի մեր ժողովրդին։ Փաշինյանը Էրդողանից հանդիպում է խնդրել, ինչպես կարձականքեք սրան, այս փուլում ինչ ունենք Էրդողանի հետ խոսելու, քննարկելու, եւ ինչ այսպես խաղաղություն կարող է մեզ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Այսինքն պարզի, որ Թուրքիան ինչպիսի պայմաններում է մեզնից ակնկալում խաղաղություն։ Այսինքն այդ խաղաղությունը, որ ասում ենք, կամ պարտադրում ես, կամ մուրում ես, հիմա մենք ակնհայտ տեսնում ենք, որ այս իշխանությունները իսկապես գնում են խաղաղություն մուրալու ճանապարհով։ Իսկ խաղաղություն մուրալ մեկից, որը քու ոչնչացումն է ուզում, դա պետք է լավ հասկանանք, չէ՞։ Այսինքն դա ի՞նչ խաղաղություն կարող ես մուրալ։ Այդ նշանակում է նվաստացած ապրել առնվազն այս տարածքում, անունկալի Հայաստան, ասում անունկալի ամանում չի լինի, իրականում Հայաստանից բան չի մնա։ Նկատուն եք միջանցքի հետ կապված։ Միջանցքը, գիտեք, Հայաստանը կորցնում է իր աշխարհակաղակական դերակատարությունը։ Ես մի առիթով ասել եմ, Հայաստանը 3 հարցով էր աշխարհին հետաքրքրում. Արցախ, Սյունիք եւ Մեծամորի ատոմակայան։
Հիմա մենք գիտեք ինչ, Արցախը արդեն բավականին լուրջ խնդիրների առջև է կանգնած, 75%-ը կորցրել ենք, մի կարևորագույն հաղթաթուղթ մենք այսօր կորցնման ճանապարհին ենք։ Եթե մենք Սյունիքն էլ կորցնենք, մենք ուղղակի անհասկանալի գոյություն պետք է այստեղ պահպանենք, աշխարհակահական առումով սա նշանակում է հայտնվել աշխարհակահական պարկի մեջ, որ դու քեզնից ոչինչ չես ներկայացնում, դու այլևս գործոն չես, դու առարկա ես, դու կարող ես գործիք լինել այս կամ այն երկրների ձեռքում, այս սրան են տանում այս իշխանությունները։ Փաշինյանը նշում է, որ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու վերաբերյալ Հայաստանում որոշ ներքաղաքական ուժեր խոչընդոտում են այդ խաղաղության հաստատմանը, ի՞նչ է կարծում, ի նկատի ունի Հայաստան դաշինքի, ինչպես կվերաբերվի խաղաղություն մուրալուն, այո, խոչընդոտում են, որովհետև մենք խաղաղություն մուրալը գիտենք ուր է տանելու, մենք ասում ենք պետք է արժանապատիվ խաղաղություն հաստատել, իսկ դա նշանակում է պարտադրել խաղաղություն, դրա ուժ ու կարողություն իսկապես Հայաստանը ունի, թե ներքին, թե արտաքին առումով, օրինակ մի պարզ հարց տամ, ում ձեռնտու չի, որ Հայաստանը կորցնի իր աշխարհակահաղական նշանակությունը, սա ոչ միայն հայ ժողովրդին ձեռնտու չի, մենք ունենք նաև բարեկամներ, որոնց ռազմավարական շահերի մեջ չի տեղավորվում, որ հայ ժողովուրդը Հայաստանը ընդհանրապես այսօր հայտնվի աշխարհակահաղական պարկի մեջ, այս ուսումնասիրությունները կատարել է այս իշխանությունը, բացարձակ, մի հոգի որոշումներ է կայացնում, չգիտենք ում հետ խորհրդակցելով, մենք անընդհատ հայտնվում ենք վերջի պահին կայացած որոշումների փաստի առաջ ու սկսում ենք ստեղծված իրավիճակում փոփոխություններ մտցնելու քայլեր մտածել։ Հիմա հայտնի է, պարզ է, չէ՞, նույն 44-օրյա պատերազմի տրամաբանության մեջ ենք, թմբիի մեջ պահեցին ժողովրդին, հաղթում ենք, պարզվեց պարտվում ենք։ Հիմա ամեն ինչ ասում են, խաղաղություն ենք հաստատելու, ամբողջ տարածաշրջանում նոր դարաշրջան ենք բացելու, բան մեկ էլ կպարզվի, որ դա բացվելու է մեր նվաստացման և նոր կապիտուլյացիայի հիման վրա։ Այս հրանից պետք է սթափվի հայ ժողովուրդը, և այսօրվա խորհուրդը հենց սա է։ Մի քանի օր առաջ Իշխան Սաղաթելյանը հայտարարել էր, որ պատրաստվում եք սկսել փողոցային նոր պայքար, արդյոք խորհրդարանը չի բավարարում և երբ եք պատրաստվում։ Գիտեք, մենք նախ պետք է թմբիրը ցրենք նաև իշխանությունների մոտ, իրենք ինչ են ասում, հենց խոսում ես կոնկրետ հարցերի մասին, ասում եմ մենք ստացել ենք մանդատ, մեր ժողովուրդը մեզ մանդատ է տվել, այն ինչ որ անում ենք ժողովրդի կամքով ենք անում, բնականաբար ես վստահ եմ, որ ժողովուրդը այդ ձևի մանդատ իրենց չի տվել, բայց ամեն դեպքում սա շահարկվում է, հիմա մենք պետք է ցույց տանք, որ ժողովուրդը այլ կերպ է մտածում, այսա պետք է կատարվի փողոցով, սա միայն խորհրդարանով կատարել հնարավոր չի, որտեղ խորհրդարանում ֆիքսված հարաբերակցություն կա ուժերի, հիմա պետք է այն ինչ որ այդ հարաբերակցությունը ի օգուտ իշխանությունները կոմպենսացվի դրսում ժողովրդի ակտիվությամբ, ուրիշ ճանապարհ չկա։